Մեր թեմին իր շնորհացովաբեդական այցելության առաջին օրենիսկ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին Կաթողիկոս քանիցս հայտարարեց, թե այցելության նպատակը իր հոդին հետ ըլլալու գողքին է նաև հաղորդագից ըլլալ անոր հետ միայն պատկամներով ու հորդորներով բավարարվիլ չէ, այլ նաև լսել մեր ժողովրդի զավակները, մանավանդ երիտասարդությունը, որով հետև մեր եկեղեցին նույն ինքն ժողովուրդն է, անոր բոլոր զավակները, մասնավորապար նորահաս սերունդը պետք է ներգրավվին եկեղեցվո ու ազգային գյանքի դարբեր ասպարեզներուն մեջ։ Այս առաջատրանքին քործնական գիրարգումը եղավ ժողովրդին զավակներուն ու երիտասարդության հետ վեհապար հայրաբերին այն հանդիպումը, որ տեղի ունեցավ չորեքշաբթի 12 հոկտեմբերի երեկոյան Գլենդելի Բրենդ քրատարանին հարգինդակ հանդիպում, որ առիթ հանդիսացավ ժողովրդին ծանոթացնելու վեհապար հայրաբերին նորակույն հադորը «Taking the Church to the People» և անոր փոխանցագության շուրջ բաց զրույց ունենալու հեղինակին հետ։ Վեհապար հայրաբերն ու շքախումբը քրատարան հասան երեկոյան ժամը 7-ին։ Նորին Սուրբ Օձության գողքին էին թեմիս Փարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Դերմուշե Արքեպիսկոպոս Մարդիրոսյան, միապան հայրեր, հոգևորականաց Թասու և թեմիս ժողովականության անդամներ։ Ներգային նաև խորհրդարանի անդամ Էնթոնի Փորտանտինո, մտավորականներ ու համալսարանի թասախոսներ, ազգային կենտրոնական վարչության անդամներ Դիարք Խաժակտիկիչյան և Վահե Յակուբյան, ազգային վարչության ու առաջնորդարանի հանձնախումբերու ներկայացուցիչներ, Հոհիտա Արևմտյան Միացյալ Նահանգներու կենտրոնական կոմիտեի և այլ մարմիններու, հայկական գազմագերբությանց ու միությանց ներկայացուցիչներ ու բազմահարյուր հայորդիներ, որոնց մեջ երիտասարդներու մեծ թիվը ակներև է։ Հանդիպումը գազմագերբված էր իբրև սեղմ համակումար։ 4 զեկուցապերներ հրավիրված էին ներկայացնելու վեհապարին հադորը, որ վերջերս լույս ընձայվեցավ նաև մեր թեմի ազգային առաջնորդարանին կողմէ։ 3 բաժինները փաղկացած հադորին ու անգեփխող հարցերու մասին արդահայտվելու հրավիրված էին Փարեշնոր Մարկ Սարգավակշիրին, Դիարք Վարուժան Դերսիմոնյան, Մելվին Արզումանյան և Դիգին Փաթիլ Ափոշյան Կասպարյան։ Երեգոյին բացման խոսքն ու հանդիսավարությունը կատարեց Դիգին Վանագիցինյան Դեր Հովաննեսյան, որ ներկայացուց զրուցավարները։ Անհագիրջ կերպով անդրադարձավ հադորին փոխանցագության ու ներքին բաժիններուն, ավելցնելով, որ եկեղեցվո ու զայն մարմնավորող ժողովրդին երիտասարդության թիմակրաված հարցերը, մարտահրավերներն ու արդի աշխարհի հրամայականները արձարձելու գողքին, վեհապար հայրաբերին ցանկությունն է բազմացային զրույցին ճամփով հաղորդագից ըլլալ զեկուցապերներուն ու ներկաներուն մտածումներուն խոսիլ, բայց նաև լսել։ Զեկուցապերները և թե հանդիսավարը լայնորեն անդրադարձան արդի աշխարհի մերթ անհաջո հարգատրանքներուն, որոնց մեկը փխին եկեղեցին, ընկերությունն ու մարդկությունը դակնապի մատնող հարցեր ու մարդահրավերներ, որոնց անդրադարձած է վեհապար հայրապետը հադորին իրերահաջորդ բաժիններուն մեջ, արձարձվելով եկեղեցվո վերանորոգության ու արդի ժամանակներուն հետ քայլ բահելու, հոգևորականներու բարեփոխման ու ժողովրդին հետ հաղորդակցություն բահելու հրամայականները։ Մանրամասնելով նշենք, որ «Taking the Church to the People» հադորը մեկնագետ ու խթան եղավ լայնաձիր զրույցիմը, որուն առաջին բաժինը, եթե հանդիսավարին և զեկուցապերներուն ելույթներն էին, երեկոյին հաջորդ բաժինը զարգացավ առաջնորդ սրբազանին խոսքով, վեհապար հայրաբերին պատկամով ու ներկաներուն հարցումներուն պատասխանելու ճամփով, անոնց հետ ուղղակի զրույց ունենալու վեհապարի արդահայտություններով ու բացատրություններով։ Զրուցապերները սրծավ արդահայտություններով խոսեցան մեր եկեղեցվո թիմակրաված հարցերուն ու դժվարություններուն մասին, վեր արին ժողովրդին ու երիտասարդության հետ եկեղեցվո կամուրջի հարցերը, սակայն նաև ակնարկություններ ըրին այն աշխատանքներուն, որոնք կկատարվին մեր թեմին մեջ, առաջնորդ սրբազանին ու եկեղեցներու կողմէ, իբրև հիշյալ հարցերը թիմակրավելու և դժվարությունները թարմանելու միջոցներ։ Հանդիսավարին ու զեկուցապերներուն ելույթներեն ետք պեմ հրավիրվեցավ առաջնորդ սրբազանը։ Անքնահադանքով արդահայտվեցավ զեկուցապերներուն մասին, նաև շնորհակալություն հայտնեց ներկաներուն, որոնք հետաքրքրությամբ հետևած էին ներկայացումներուն, ապա հրավիրեց վեհապար հայրապետը ուղղելու իր պատգամը։
Ռեհապար Հայրաբեդը առաջին հերթին ողջունեց բոլոր ներկաները ու մանավանդ երիտասարդները, նշելով, որ իր ըստորակրած հադորին մեջ արձարծված հարցերն ու մատնանշված մարդահրավերները աղերս ունին բոլորին հետ, համաբարփակ են ու զանոնք կարելի չէ անչադել իրար մե ու կյանքեն։ Վեհապար Հայրաբեդը քնահադանքով արդահայտվեցավ զեկուցապերներում մասին և հույս հայտնեց, որ այս երեկո արձարձված հարցերուն քննարկումը շարունակվի ու տարածվի մեր եկեղեցիներում մեջ, ընտանիքներուն գոմե, թարնա համայնքին ու հավաքականության սեփականությունը։ Երիտասարդներ ու պատանիմը ուղեցին եկեղեցական կյանքի ասպարեզները բարեփոխված տեսնելու մասին հարցումներ, Հայաստանը հուզող հարցեր, որոնց վեհապար Հայրապետը պատասխանեց սրտպացորեն և հանգամանորեն։ Այս պահը հավելյալ առիթ եղավ մուտք գործելու հադորին դարբեր ձալքերուն մեջ և լուսապանելու որոշ հարցեր, կացություններ և եկեղեցվո թրաբաշտ թերագադարության ու պացասագան վիճակներու թիմած լուր չմնալու հանգամանքը։